Մարզայինի եթերային ընթացքը շարունակում է Վանաձորյան օրերի հերթական թողարկումը։ Բարև ձեզ։ Նախորդին ողջ Հայաստանը նշում էր գրաճանաչության տոնը, մեզ համար որպես գիր ու գրականություն սիրող ազգի հույժ կարևոր տոն է սա։ Հին հեթանոսությունից մինչև Մաշտոց ու մինչև մեր օրերքով վերքվում է գիտությունը, իմաստությունն ու հանճարը։ Այսպես եւ այս տարի հազարավոր մանուկներ, պատանիներ ու երիտասարդներ առաջին անգամ մեծ շուկով ու բազմակնկալիքներով բացեցին դպրոցների, քոլեջների, վարժարանների ու բուհերի դռները։ Սեպտեմբերի 1-ը քաղաքը պատրաստվում էր նոր ուսումնական տարվա մեկնարկին, նշագծվում էին փողոցները, նորոգվում և գույքով համալրվում դպրոցները։ Երեխաների անվտանգության համար էլ խստացված հսկողություն էր կազմակերպում ոստիկանությունը։ Հետադարձայած գցելով ամռան վերջին ամիսներին ու արդեն սպասվող իրադարձություններին, աշխատանքներն ամփոփել է նաև քաղաքապետարանի մշակույթի, կրթության և երիտասարդության հարցերի բաժինը։ Հագեցած առօրյայով թե պասիվ հանգստով ամառը մոտենում է ավարտին, լիցքաթափված թե լիցքավորված շուտով մտնում են աշխատանքային կանոնավոր գրաֆիկի մեջ, իսկ մինչ այդ ժամանակն է ամփոփելու ամռան ձեռքբերումներն ու մատնանշելու առաջիկա անելիքները։ Ամառային շրջագայությունների մասին համույթները կպատմեն, երբ վերադառնան արձակուրդներից, իսկ նրանց բացակայության ժամանակ կենթանի համերգներին փոխարինել է երաժշտությունը։ Քաղաքացիների երեկոյան ժամանցն ապահովելու համար Հայկի հրապարակից մինչև Սայատնովայի ու Ռուբեն Սևակյան վանայգիներ այս ամառ բնակիչներին բացօթյա զբոսանքի է հրավիրել հնչող հաճելի երաժշտությունը։ Ինչ վերաբերում է բաժնի ենթակայությամբ գործող նախակրթարաններին, ապա ուսումնադաստիարակչական գործընթացը կանգ չի առել, մանկապարտեզները շարունակել են գործել ամռան ընթացքում, հաշվետու միջոցառումներից հետո ավագ խմբերին ուղարկել են դպրոց հավաքագրել կրտսեր տարիքայինների։ Սկսվել են 11-րդ նախադպրոցական ուսումնական հաստատության շենքի հիմնանորոգման աշխատանքները։ Նոր ուղղահավորված շենքը շահագործման կհանձնվի միայն հաջորդ տարվակեսին։ Սեպտեմբերը հարուստ է լինելու նոր ու հետաքրքիր միջոցառումներով, վստահեցնում է Գորբադյանը, հատկապես քանի որ բաժնին են հանձնվել երիտասարդության հարցերով զբաղվելու լիազորությունները, անելիքները կրկնապատկվել են, ջանքերը եւս։ Սեպտեմբեր ամիսը մեզ մոտ կսկսվի Անատոլ Ավետյանի 65-ամյակի նվիրված ցուցահանդեսով, պատկերասրահում կազմակերպվում արդեն այս տարի նաև լրանում է հորովել երկիպարը, ժողովրդական երկիպարը անսամբլի 45-ամյակը, Վանաձորի կամերային երգչախմբի 25-ամյակը, տիկնիկային թատրոնի 25-ամյակը և այդ բոլոր միջոցառումների արդեն ծրագրերը քննարկվում են, կլինեն շատ գեղեցիկ միջոցառումներ, կանցկացվեն ոչ միայն հենց այդ օրը, այլ նախորին նաև կլինեն համերգներ։ Համերգներ, ցուցահանդեսներ, թատերական ներկայացումներ, հոբելյանական միջոցառումներ, մի խոսքով թեժաշուն է սպասվում։ Փակագծերը չբացելով բաժնի պետը տեսախցիկի ձայն գող մակնարկում է սպասվող ռոքվեստի, ժամանակակից կամ ջազ երաժշտության փառատոնի ու երիտասարդական մաստեր կլասների գաղափարների, այսպես ասած, եփման մասին։ Մենք էլ իրադարձություններից առաջ չընկնելով նշում ենք միայն այն, որ Վանաձորի տոնն այս տարի ամենայն հավանականությամբ կլինի հոկտեմբերի 7-ին, կրկին անակնկալներով ու հյուրերով լի։ Սպասվում է տոն, որ վանաձորցիները լիարժեք կնշեն ու կուրախանան։ Հերմինե Յավրյան, Արայն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Մեծ տոն է սպասվում նաև հոկտեմբերի 1-ին Կզարթմյանի անվան երաժշտական դպրոցի համերգային դահլիճում կայանալու է սիրված կոմպոզիտոր Տիգրան Մանսուրյանի բացառիկ համերգը Վանաձորում։ Պայմանավորվածությունների ձեռքբերման համար կոմպոզիտորը հյուրընկալվել էր քաղաքապետի աշխատասենյակում։ Վանաձորում էր հայկական դասական երաժշտության կենթանի լեգենդ կոմպոզիտոր Տիգրան Մանսուրյանը։ Վերջինիս իր աշխատասենյակում ընդունեց քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը, նրանք քննարկեցին Վանաձորում առաջիկայում կայանալիք համերգի վերաբերյալ հարցեր։ Տիգրան Մանսուրյանի Վանաձորյան համերգի գաղափարն առաջացել էր դեռ 1 տարի առաջ, երբ Գյումրիում կայացել էր կոմպոզիտորի մենահամերգը։ Այդ ժամանակ Ասլանյանը և Մանսուրյանը քննարկել էին Վանաձորյան համերգի անցկացման գաղափարը։ Սև Բերդ համերգասրահում, հիմա այլևս այդպես է կոչվում համերգասրահ, համերգ ունեցանք և այդ համերգին ներկա էր մի մեծ ներկայացական խումբ,
վանաձորից, եւ քաղաքապետը եւ բաժինների վարիչներ, եւ այդ ժամանակ այս գաղափարը գոյացավ հաջորդ համերգը իրականացնել Վանաձորում, եւ Ֆարկասո այսօր այդ ընթացքի մեջ է կայացման, հուսամ որ կար ժամանակ հետո համերգը կլինի այստեղ։ Հայաստանի երրորդ անկախացումից հետո Տիգրան Մանսուրյանը առաջին անգամ է Վանաձորում ենա համերգով հանդես գալու։ Վերջինս այստեղ տարիների ընթացքում տարբեր համերգներ է ունեցել։ Այս անգամ որոշել է Հայաստանի երրորդ քաղաքում հանդես գալ մենա համերգով։ Քաղաքապետի աշխատասենյակում քննարկեցին համերգի անցկացման օրը և վայրը։ Մանսուրյանը ներկայացրեց համերգի ընթացքում հնչող ստեղծագործությունների ցանկը։ Համերգի ընթացքում հնչելու են Ավետիք Իսահակյանի և Եղիշե Չարենցի ստեղծագործությունների հիման վրա գրված երաժշտություններ և խմբերքեր։ Մանսուրյանի խոսքով իր հայտնի ստեղծագործություններից հնչելու է միայն Աշնան արևը, որը նվիրվելու է իր ընկերոջ Հրանտ Մաթևոսյանի հիշատակին։ Բարեկամներ եմ ունեցել այստեղից եկած, աշխարհով մեկ հայտնի դարձած, Հրանտ Մաթևոսյանն է ինձ համար սրբություն, Սոս Սարգսյանն է այստեղից, այն անունները շատ են, ես փաստորեն գալիս եմ թե Վանաձորի լսարանին և թե իմ այն աշխարհում այսօր գտնվող իմ ավակ ընկերներին։ Հրանտը ինձանից մեծ է տարիքով, Սոսը շատ ավելի մեծ էր տարիքով։ Այո, այնպես որ այս կապերի մեջ եմ ինձ համար այս համերգը։ Հանդիպման ընթացքում քննարկվեցին այն դահլիճները, որտեղ հնարավոր է, որ կայանա համերգը։ Թեմաներից Վանաձորի քաղաքապետարանում կայացել է խնամակալության և հոգաբարձության հանձնաժողովի հերթական նիստը, որի ընթացքում քննարկվել է մեկ տասնյակից ավելի հարց, ամենից աղմկալի և աշխատանք պահանջող հարցերի մասին տեսանյութում։ Օրակարգային առաջին հարցով խնամատարության ու հոգաբարձության հանձնաժողովը քննարկում է Մարիամ Կարապետյանի հարցը։ Կինը լրատվամիջոցներին հայտնի դարձավ հնգամյա դստեր մահվան դեպքով։ Անցյալ տարվա օգոստոս ամսին Երմանջրի ծայրվածքներ ստացած երեխան բժշկական օգնություն չստանալու պատճառով ցավերի մեջ մահացել էր։ Մյուս երեխաներին հանձնաժողովի միջնորդությամբ տեղափոխել էին Մանկատուն, իսկ մոր մայրական իրավունքներից զրկելու հարցով Լոռու մարզի ընդհանուր իրավասության դատարանն էր դիմել համայնքի ղեկավարը։ Հարցը մերժվել է, իսկ երեխաների բնակության խնդիրը կրկին դրվել հանձնաժողովի սեղանին։ Ի դեպ, Մարիամ Կարապետյանն իր խոսքով կալանավոր ամուսնուց լույս աշխարհ է բերել 5-րդ երեխային։ Մենք բոլորս գիտենք, որ Մարիամը կենցաղավարության ընդդություններ չունի անտարբերա երեխաների հնապիտասիրության նկատմամբ, անտարբերա երեխաների ճակատագրի նկատմամբ, բայց այս ընթացքում երեխաներին նաև տարերակալութ, իրենց կենսաբանական հորը տեսնելու, բոլորդ գիտեք, այն ժամանակ ներկայացրել ենք, որ երեխաների հայրը համարվում է Արթուր Սովչենկո, որը կնոջը խանդելու համար մարդասպանությունը գործել, և ազատազրկված է 8 տարի ժամկետով։ Այստեղ նաև երեխաների իրավունքներն ապահովել են առումով, որ մանկահասակ երեխաները դեռ համոզված չեն, որ դա իրենց հարազատ հայրնա, հայտնվում են Բերդի դռներին, այսինքն քանի անգամ։ Մայրը մինչև մի քանի ամիս այն նախնական ամիսներին երեխաների մոտ Մանկատուն այցի չի գնացել, որտեղ անտարբեր էր երեխաների նկատմամբ։ Բայց 6-րդ թե 5-րդ երեխան, քանի որ պիտի ունենա և պետությունից բավականին մեծ գումար պիտի ստանա, նա ապօրինի այս մի երեխան էլ ունեցել անհայտ կապերից, երևի հայրն էլ չգիտի թե ով է, ես դատանում է ստեց, որ ինքը հղի է, դատանը հիմք ընդունեց քաղաքացու, ասում չէ, ինչ է, ասում չէ, որ ինքը հղի չէ, բայց մի քանի օր տարբերությամբ արդեն ինքը լույս աշխատեց այս բանի իր հաստատի չորրորդ Ծնողավարման հմտությունների անհետ բացակայությունը Մարիամը ցույց տվեց նիստի դահլիճում եւս։ Այնուամենայնիվ ընտանիքի խնդրով տարբեր կառույցներ զբաղվում են համալիր կերպով։ Իսկ կենցաղային պայմանների բարելավման համար մոտորերս նրանց կհատկացվի հանրակացարան։ Հաջորդիվ քննարկվեց Գրիգորյանների ընտանիքի հարցը։ Միջնորդության դեպքում աշխատանք կտարվի ընտանիքի երիտասարդ տղային ալկոհոլիզմից ազատելու գործով։ Հանձնաժողովը հնարավորությունների սահմաններում խոստացավ նաև օգնել երեխաների ակնոցների և վարելապայտի աջակցության հարցում, հետագայում ևս ուշադրության տակ պահելով ընտանիքի կարիքները։
Օրակարգում տեսախցիկների ցայն կողմ քննարկվեցին նաև երեխաների հոգաբարձության սահմանման, դրաժամկետի երկարացման, երեխայի խնամքը եւ դաստիարակությունը ծնողին հանձնելու, զույգերի ամուսնալուծության եւ երեխայի կամ երեխաների բնակության վայրը որոշելու մասին հարցեր։ Մտահոգիչ էր նաև արդեն լուծված համարվող, բայց կրկին գլուխ բարձրացրած մուրացկանության ու մարմնավաճառության նպատակով այլ քաղաքներից Վանաձոր եկող անձանց խնդիրը։ Մուրացիկների թվում չափահասներից բացի նաև մանկահասակ երեխաներին, իսկ կրկին աղբի գարաժներում հավաքվող մարմնավաճառներն իրենց սև գործին փորձում են ներգրավել նաև անչափահասների։ Թեմայի շուրջ Վանաձորի խնամակալության և հոգաբարձության հանձնաժողովը որոշում կայացրեց մարզպետարանի և ոստիկանության հետ համատեղ կանխարգելիչ քայլեր ձեռնարկել։ Արդեն դպրոցների հետ քայլեր կձեռնարկվեն նաև խնամքի հաստատություններից ընտանիք վերադարձած և պարտուսից դուրս մնացած երեխաների համար։ Կան խնդիրներ, երբ ինչ-ինչ պատճառներով ընտանիքից երեխաները հեռանում են մանկատուն, մենք փորձում ենք ամենաառաջին է պաշտպանել երեխաների իրավունքը։ Մեր խնդիրը կանում է, որպեսզի երեխաները դառնան հասարակության լիիրավ անդամ։ Ինչ խոսք, այդ խնդիրը դեռևս կա, օրինակ մեծ մոտ կան ընտանիքներ, որոնք որ միշտ տասնամյակներ շարունակ այդ ընտանիքները ունեցել են խնդիրներ։ Եվ հիմա փորձում ենք քիչացնել այդ ամեն ինչը, բերել նվազագույնի և անել ամենը, որպեսզի այդ ընտանիքներում մեծացող երեխաները չտեսնեն ու չսովորեն այն սխալները, որոնք իրենց ծնողներ են կատարել ժամանակին։ Ամփոփելով հանձնաժողովի աշխատանքները, հանձնաժողովի նախագահը դրական տեղաշարժ է նկատում պետական և հասարակական դաշտի համագործակցությունն իր պտուղներն արդեն բերել է։ Բավականին մեծ գործ է անում այդ ընտանիքների հետ, հոգեբաններ են աշխատում, սոցիալական աշխատողներ են աշխատում, որոնք որ բավականին օգնություն ցուցաբերում են մեր հասարակությանում թիրախային այդ ընտանիքների։ Ամուսնալուծությունների դիմումները մեզ մոտ գալով ունեցել ենք դեպքեր, երբ որ մեզ մոտ ստացվել է միավորել ընտանիք, որը որ ես համարում եմ հիմնական մեր առաքելությունը։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր կոլեգաներին, ովքեր որ ոչինչ չեն խնայում, թե իրենց հանգստյան օրերը, թե իրենց ժամանակը, որպեսզի ամայնքում թեթևացնեն հասարակական խնդիրները։ Իսպար փորձում ենք պայքարել ընտանեկան բռնությունների դեմ, ասեմ, որ վերջերս նաև նկատվում է այդ ուղղությամբ, որ մեր քաղաքում բռնությունների թիվը պակասում է, բայց ամենայն դեպս դա չի խոսում, որ դա մեզ համար պետք է որպես բարձիկ հանդիսանա և մենք ոչինչ չանենք, առհասարակ պետք է ակտիվ պահենք։ Ուզում եմ նաև հեռուստաընկերությունին շնորհակալություն հայտնել, լրագրողներին, ովքեր որ օգնում են մեզ թե բացահայտել որոշակի խնդիրներ, թե մեր գործը, մեր աշխատանքը լուսաբանում են։ Եվ կուզանայի պարզապես խնդրի, որ մեր քաղաքացիներն են անտարբեր չմնան հասարակական խնդիրների շուրջ և կամ բարձրաձայնեն, կամ իրենք փորձեն իրենց ներդրում ունենալ այդ խնդրի լուծման մեջ։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Այժմ խնդիրներից, թափառող կենդանիների վերաբերյալ դժգոհություններից մինչև քաղաքապետարանի համապատասխան բաժինների արձագանք առաջարկվող տեսանյութում։ Վանաձորում վերջին շրջանում նկատվում է թափառող կենդանիների թվի աճ, բնակիչներն ահազանգում են, որ թափառող կենդանիները ոչ միայն շատացել են, այլ նաև անարգել շրջում են քաղաքի մարդաշատ վայրերում, ինչը վտանգավոր է անցորդների համար, հատկապես երեխաների։ Վանաձորի քաղաքապետարանի կոմունալ-տնտեսության և բարեկարգման բաժնից տեղեկացրին, որ տարեսկզբին մեծ թվով թափառող կենդանիներ են ոչնչացվել, որը ժամանակ խնդիրը կառավարելի էր։ Բազմացման շրջանից հետո, որը տևում է մոտ 6 ամիս, կենդանիների աճ արդեն նկատվում է, համապատասխան կազմակերպությունն էլ արդեն իսկ իրականացնում է կենդանիների վնասազերծումը։ Ցերեկվա ընթացքում մենք հաշվառում ենք, որտեղ կա, նկատում ենք գրանցումը, մենք որ թաղամասում կան թափառող կենդանիներ, մենք հաղորդում ենք համապատասխան կազմակերպությանը, որ այս թաղամասում կա թափառող կենդանիներ, նրանք արդեն հաշվի առնելով մեր ցնունդները, բնականաբար քալի են ձեռնարկում, որպեսզի կենդանիներին վնասազերծեն։ Յուրաքանչյուր թափառող կենդանի վնասասերծելու համար համայնքապետանը բյուջեով նախատեսել է 2000 դրամ։ Իրականացնող կազմակերպությունն էլ վնասազերծման աշխատանքներն իրականացնում է գիշերային ժամերին 23:00-ից մինչև առավոտյան 5-ը։ Մարտաշատ վայրերում, որը ոչ ասենք հրացանից իրանք չունի կրակել, բայց գիշերվա ժամը 3-ին ստվում ասենք փողոցներին և բակերում մարդաշատ չի նկատվում և նրանք եթե լինում էլ են անգամ, թափառող կենդանիների ինչ-որ մի կողմի վրա կշեմ տանում են և ընդեղ են ասենք
դասազերծը, բայց մարդաշատ, եթե կա բնակություն, կա երեխա, կա անց նրանց ներկայությամբ որևէ մի անգամ Թափառող կենդանիների ձախ քաղաքի կենտրոնական հատվածներում հատկապես կանաչապատ գոտիներում պարբերաբար նկատում են խոշոր եղջերավորանասուններ։ Վերջին երրամցակում Վանաձորում նման երկու դեպք է գրանցվել։ Միշազարյանի խոսքով անասնապահներին նախնական բանավոր զգուշացրել են, երկրորդ անգամ կրկնվելու դեպքում կկիրառեն համապատասխան տուգանքներ։ Մենք անմիջապես զանգից հետո դուրս ենք քշել անասուններին եւ հայտնաբերել ենք տերերին։ Ես զգուշացրել ենք, որ այլևս չկրկնվի, կրկնվելու դեպքում կտուգանվեն, ասենք, գումարային տեսքով, այո։ Վանաձորում անասնապահությամբ զբաղվում է շուրջ 100 ընտանիք, քաղաքապետանում այս տարվա հունվարի 1-ի դրությամբ հաշվառված է ավելի քան 1700 խոշոր եղջերավորանասուն, սակայն անասնապահության համար Վանաձոր համայնքը չունի արոտավայրեր, իսկ անասնապահները պետք է օգտվեն հարևան համայնքների արոտավայրերից։ Չնայած քաղաքապետանի համապատասխան բաժնի պնդումներին, փաստնային է, որ հատկապես թափառող կենդանիները եւ հատկապես երեկոյան ժամերին դառնում են խիստ վտանգավոր, իսկ այդ վիճակը պետք է արժանանա համապատասխան վերաբերմունքի, հակառակ դեպքում կարող են կրկնվել շների հարձակման դեպքերը, որոնք հավանաբար արդեն մոռացվել են։ Մարզական անցուդարձից Ատլետիկայի Վանաձորի ֆեդերացիայի ջանքերով ցատկորդի օրը կազմակերպվեց առաջնություն, որին մասնակցում էին մարզիկ մարզուհիներ Երևանից, Գյումրիից եւ Վանաձորից։ Ինչպիսի արդյունքներ են գրանցել վանաձորցի մարզիկները եւ ինչ ժամանակաշրջան է ապրում այս մարզաձևը, պարզաբանել են ոլորտի նվիրյալները։ Համաձայն մարզական միջոցառումների օրացուցային պլանի օգոստոսի 27-ին Վանաձորի Ատլետիկայի մարզադպրոցում կայացավ ցատկորդի օրվան նվիրված առաջնություն, որին մասնակցում էին մարզիկ մարզուհիներ Վանաձորից, Գյումրիից եւ Երևանից։ Ծափերով ու ողջույններով տրիբունաներից ցատկորդներին ոգևորում են ընկերներն ու մարզիչները։ Տեսք լավագույն ցուցանիշներ ապահովելու համար առաջնության կազմակերպիչները համապատասխան մարզագորգ են նախատեսել՝ դրսից ավազ բերել, մրցանակներ ու գավաթներ պատրաստել։ Մնում են ֆիզիկական լավ պատրաստվածությունն ու մարզակոշիկները, որոնք պակաս կարևոր չեն ցատկորդի համար եւ որոնք ոչ բոլոր մարզիկներն ունեն։ Ինչևէ, խոսենք ցուցանիշներից։ Թե հերացատկում եւ թե երացատկում տղաներից լավագույն արդյունք ցուցաբերեց Երևանցի Լևոն Ղարիբյանը, աղջիկներից երացատկում Երևանցի Մարիամ Խարոյանը, հերացատկում Երևանցի Յանա Հարությունյանը, իսկ բարձրացատկում 150 սանտիմետրով Վանաձորցի Էլադա Ալավերդյանը։ Ամենաբարձր ցուցանիշներ գրանցած երկու մարզիկների համար եւս առաջնության կազմակերպիչներն անակնկալ էին պատրաստել։ Նվերները բաժին հասան Երևանի թիմը ներկայացնող Լևոն Ղարիբյանին եւ Գյումրու թիմը ներկայացնող հերացատկորդ Ռաֆայել Պետրոսյանին։ Խոսելով մարզիկների պատրաստվածության մակարդակից, առաջնության ակնկալիքներից ու արդյունքներից, Լոռու մարզի ֆեդերացիայի նախագահը դժգոհություն է հայտնում։ Thank you.
Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Այս շաբաթվա ցուցադրույցից այսքանը, տաղավարում աշխատում էր Հերմինե Յավրյանը, մինչ հաջորդ Վանաձորյան օրեր։